Բոլոր համընկնումները պատահական էին, ոչ ոք չտուժեց։ Քո պատուհանից տեսարանը կախարդական էր, բայց դա ինձ չուժեց։ Ես չեմ հիշում, թե որ ձեռքով կպակեմ։ Հաջորդ անգամ կգամ քեզ մոտ միայն, ես, միայն ես, միայն ես. Ես քեզ այս փոքր սենյակում նստած անկյունում նախաճաշին ճաշի վերջում և բարձրաձայն և մտքում հենց այն պահին, երբ արևը գնում է ու սկսվում է մթություն, առաջարկում եմ ընտրություն։ Ես քեզ առան շտապելու գետի մոտ, գետից հեռու գլուխս տակ, աչքերս փակ, մի քիչ լուրջ, մի քիչ կատաղ ու ճամպրուկով իմ դերդատար կանգնած վարող արևի տակ, առաջարկում եմ տարբերակ։ Ես քեզ ինչպես ես բարակ ու չոր մատիտով շենք գծում, առաջարկում եմ լուծում, առաջարկում եմ ազատ տեղեր, թե կուզ կանգնած ապրելու։ Ես ինձ այնքան անհարմար եմ զգում, ասես նստած եմ կոտրած աթոռին, որ հենց նոր ներկել են կարմիր ու մի կերպ մցրել ինքնաթիր, ու դեռ շատ կա մինչև թռնենք, հասնենք Չինաստան։ Ես ինձ մեծ ու մանուշակագույն գնդակ եմ զգում, որ բոլորը հերթով գլորում են իրար ու վրան նկարում են քեզ, ափսոս տանը չես, որ տեսնես, թե ինչպես են իմ գլխում ապրող գերմարդիկ գնում ու տանտար ասեղ փնտրելու, թե ինչպես է ես գիշերը փոշոտ ու սոված փախչում կարևոր գրքեր գրկած, ու թե ինչպես փոփոխությունը եկավ ու գնաց իր հետ տանելով քոշան, ինձանից մարդ դուրս գնա միայն ծննդատանը, բայց մի քիչ դանդաղ թելադրեք, ախր ես տարին մի անգամ եմ այս բարը պարում, ես քո մեքենան իմ հեծանիվով եմ վարում։ Կարող ես ջնջել տարը կամ շատ երկար բարը, բայց չկեղտոտ ես անտարը,
Կոնավը շարժիչով է ու շատ ապահով, բայց մի մտիր ծովը։ Դու կարող ես օգնություն խնդրել բոլորից, բայց չմոտենաս ինձ, էլ չմոտենաս ինձ։ Ես համարյա հակնված եմ ու համարյա մերկ, մի քիչ օգնած եմ, բայց անում եմ ամեն ինչ գիտակցված, քո սպասումն ու հույսերը պինդ բռնում են իմ ուսերը, ինձ դատող հայացքով նայում են դիմացի շենքի լույսերը, բայց մենք նորից կհանդիպենք ու կկնքենք հաշտություն, երբ իմ բոլոր շարժումները դառնան վարժություն։ Ինչ-որ բան փնտրող ուշադրությունը, ու ես կքայլեմ առաջին պատահած զրույցի հետքերով, կվազեմ առաջին պատահած լրության ետևից։ Երևի դրանք ամեն ինչ փոխելու փորձեր էին, երևի դրանք հարցեր կամ կտրուկ որոշումներ էին, եթե ուզում ես մնալ, ես կարող եմ գնալ, էլ իմ աշճունի ապրել նույն քաղաքում, ինձ փոխում են, ես փոխում եմ պահանջներս, միթե ես իմ պահանջներն եմ։ Բայց ժամանակը քիչ է իսկ շտապելու համար, այս նեղլիկ մայթերը չափազանց լիքն է։ Բայց ես ունեմ քեզ, ու մենք ամեն օր խոսում ենք, դու ինձ լսում ես, մեզ մոտ ստացվում է ամեն ինչ արդարացնել։ Իսկ դու ունես ժամանակ, որ թեյնիկից հոսում եմ, մենք արդեն ամենախորը փոսում ենք, բայց հիմա գնա, գնա, հետո կխոսենք։ Լուրը ոչինչ չի լսվում, ոչինչ չի լսվում, երբ աղմուկ է։ Դու նստած ժամերս հաշվում ու հաշիվն անընդհատ կորցնում ես։ Վերջին անգամ խոստացիր, որ երբ հասնեմ, ոչինչ չես հարցնի, որ ինձ հեշտությամբ կտաս ուրիշին, երբ որոշ ժամանակ անցնի։ Չգիտեմ, չեմ հիշում որտեղից, այսքան հարցեր միանգամից ու միայնից։ Բայց նա դեռ ապրում է իմ տանը գրում,
կեզ իմաց կտան, երբ հաջորդ անգամ նորից կան, ես ուշադիր եմ, որ չտեսնելու տան, գուցե մի քիչ դանդաղ, գուցե մի քիչ ծածեր, գուցե մի քիչ քիչ կամ գոնե ուրիշ բանից խոսենք։